Այն քայլերը, որոնք կարող են այդ օրենքից չեզոքացնել, եթե որ չեզոքացնեն, գոնե մեղմել այդ մարտահրավերների ազդեցությունը։ Իսկ դուք այս պարամետրերի մասին, որոնք այսօր ձևավորված են թե մեր սահմանների, թե տարածքային անվտանգության, և թե անվտանգության կոնտեքստում։ Մենք հիմնականում սա ենք քննարկել, այն քայլերի մոտեցումները, ինչպես նաև պայքարի մարտավարությունը։ Հասա եղել եմ նաև դիմակ։ Եվ ինչպիսի մարտավարություն է ընդունվել, արդյոք մինչև այս պահ իրականացվող գործողությունները կարող են հանգեցնել փոփոխությունների։ Եթե դուք ասում եք փոփոխությունը, պետք է հասկանա փոփոխությունները ասած, ինչ չի հասկանում։ Ես կարծում եմ, դա հետևական քաղաքական քայլերի արդյունք պետք է լինի։ Ենթադրեմ, որ մեկ երկու շաբաթվա մեջ կարելի է ասել, նման արդյունքի քիչ հավանական, բայց եթե մենք այս փուլում կարևոր նպատակը ունենք սահմանազատման այս փորձանարար գործընթացի բեկումը, այսինքն այն տեղափոխել միջազգաներին ճանաչելի սկզբունքների հիման վրա իրականացող գործընթացի, ապա դա միանգամայն յուրատեսական է ես համարում, որ կարծում այս փուլը մեծ խնդիրներ կփոխի։ Ես այդպես եմ Ես կարծում եմ այո, որովհետև այսօր այլևս ակնհայտ է, որ ուղղակի թե անուղղակի աջակցել գործող իշխանության նշանակում է ստեղության ջուր լցնել այն ջավացի, որի արդյունքը կամ որի անունը մեր սահմանների անդրադարձող խաղացողը։ Ու մեկ տեսքը վարչապետի պաշտոնը։ Ես չեմ կարծում, ես չեմ մաչելով փոցի այդ մասին բարձրաձայնել, ասեմ իհարկե չեմ կարծում, որ կարևոր չէ, բայց ես կարծում եմ, որ մի քանի պարամետրների մասին կարող ենք խոսել, իսկ հանրություն կարող ենք եզրակի ասել։ Առաջինը, որ վարչապետը պետք է լինի այդ ապագա վարչապետը կամ առաջնորդը, պետք է լինի հանրության ճնշող մեծամասնության կողմից անվերապահ ընդունվելու հանձնարարություն։ Սա միակ տարբերակն է, որ հնարություն գտա հանրային կարողությունը կոնսոլիդացնել։ Հետաբար եւ այդ կոնսոլիդացված հանրության կարևորագույն հատկություններն ու ունակությունները օգտագործել քաղաքական զարգացումը։ Սա ամենաեական երկրորդ կոնսոլիդացիան, դա ոչ միայն պետք է ներքին կյանքը կազմակերպել համար, կոնսոլիդացիան շատ արդյոք շատ էական նաև արտաքին խաղացողների այս տեղի ունեցող պրոցեսների նկատմամբ վերաբերմունքի առումով։ Հետևաբար բոլոր այն ցանկացած այն մարդ, այն անհատը, իսկ ես կարծում եմ, որ կոնսոլտը սրբազանը առավելագույնս համապատասխանում այս պահանջներին, որ ունակ է… Բայց ժամանակակիրությունը Ես ասում, եթե չեն լինի իրավական քսել, ես այն կարծիքն եմ, որ սահմանադրական այդ խոչընդոտը, որի մասին դուք խոսում եք, դա հաղթարել է խոչընդոտը։ Ես այդ կարծիքն եմ, իր սահմանադրությունները կարող են շտկել, կարող են ճշտել, ես այդ պես եմ մտածում։ Ամենակարևորը կարծում եմ կայանում է նրանում, երկու, որ նախ վարչապետի, ապագա վարչապետի փոխնացում պետք է կոնսոլիդացնող լինի, սա շատ էական է, և հետևաբար նաև իր շուրջը կարողանա կարող մերիտոկրատական կարողությունները հանրության ի օգտագործել կամ ակումուլացնել կամ իր կողքը հավաքագրել։ Սա է ամենաեականը, ով կանի դա, դա կլինի հանրության կողմից ըստեղության այս փուլում ամենաընդգրկելի։ Պարոն Հարությունյան, այստեղ գտնվող քաղաքական ուժերի հետ հաշտության ուրախտակ տեսնում եք ձեր։ Հաշտություն ասելով դուք ինչ եք ասում, եթե դուք ուզ բացատրեք հաշտության տակ ուզ ինչ եք ասում։ Հաշտության օրակարգ Բագրատ Սրբազանն է առաջարկել։ Չէ, հաշտության օրակարգ է դեպքում Բագրատ Սրբազանի ընկալումը, որքան ես եմ հասկացել նրան, դա վերաբերում հետևյալին, որ ամեն տարաձայնություն քաղաքական, գաղափարաբանական, դնում ենք մի կողմ և լցնում ենք մեկ խնդրի, որպեսզի կարողանանք երկիրը կամաց-կամաց այս սպառնալիքների չեզոքացմամբ, հետևաբար և նաև ծնկից ոտքի կանգնելու խնդիրը լուծենք։ Սա է, ես առումով ես տեսնում եմ սնարականություն։